Պաստորը դուք ասում եք, որ պլան են դրել կողքից ասած դատարանի վրա։ Պարոն Քոչարյան, որևէ մեկը դատարանի վրա չի կարող պլան դնել։ Դատարան առաջարկում է օրենքով, եթե օրենքով վաղը սահմանեն, որ այսօրվանից պետք է գործերը քննվեն եւ ավարտվեն 1 տարյա ժամկետում, ամենայն դեպս հանրապետությունում երկրորդ գործ, ես ականջալուր չեմ եղել, որ 876 վկա, 112 տուժով եւ շուրջ 7 տարի քննված լինի այս գործը ստացել եք շրջադերական։ Ես առաջ անգամ եմ լսում, որ դատարանները շրջադերականով են առաջնորդվում։ Շրջադերականով չեն Իսկ միշտ թվացել է, թե դատարան օրենքով պետք է առաջնորդվի։ Այդ շրջադերական կարող օրենք դառնալ, պարոն Քոչարյան։ Կարող է, թե չի կարող։ Ուսերեն ասում են, բաբնադուր ես կազալ։ Հիմա օրենք չի, դուք կոնկրետ այս դարիճում հայտարարում եք, որ շրջադերականով եք առաջնորդվում։ Ես առաջ Նման բան չենք հայտարարել, պարոն Քոչարյան։ Սա առաջին։ Նման բան չենք հայտարարել։ Դուք եք ասում։ Չենք հայտարարել շրջաբերականով ենք առաջնորդվելու։ Ասել եմ կա շրջաբերական, օրենսդրական փոփոխության նախագիծ։ Լավ այդ նախագիծը դնենք մի կողմ, գործի քննության ողջամի ժամկետներ։ Ես դրա համար ստեղծում է տպավորություն, որ ինչ-որ բան եմ դրել։ Որն է ողջամի ժամկետը։ Ես ուրիշ բան եմ ուզում ասել։ Ասել ողջամի ժամկետը։ Որն է ողջամի ժամկետը։ 600 կամ 800 անկա անհասկանալի վկաները գործի մեջ մտցնողը մտածել է հետևը, որ ինչքան հնարավոր է շատ sense պիտի լցնի, ոչ թե պաշտոնական դիրք եւ այլ սահմանադրական կարգ է տապալում, որ կարողանան տանեն կալանքի, որովհետեւ բարեմությունը անձնավորված է, եւ կալանքի տակ պահելով մի 10 տարի փոքր ասած ինձ պահի կալանքի տակ։ Նպատակը սա է։ Սա բան է արիերևույթ, ակնհայտ բան։ Դատարանի ցանկացած խոսք միանգամից այլ տեսանկյունից եք նայում, որ դատարանի ժամանակացույցն է հրապարակում, թե դատական նիստերը ինչ աչքերով են նույն աչքերով են նայել։ Ինչպես։ Եթե դուք իմ տեղում լինեիք, նույն աչքերով են։ Եթե դուք ամենայն դեպս նախագահ դատավորի գործողություններում կողմնակալություն կամ ոնչ օրենքին համապատասխան գործողություններ նկատեք, վստահ եմ համապատասխան փուլում կամ ցանկացած փուլում դատավորի կարող է բացարկել, պարոն Քոչարյան։ Դատարանը ընդհանրապես կողմերին տեղեկացրեց, որ մենք ամիսը 1-2 դատական նիստեր նշանակել։ Արդյունավետ դատալսումներ չենք կարողացել ամենայն դեպս անցկացնել։ Հիմա ես ուրիշ բան եմ ուզում ասել, ուղղակի սա բան է, ինչ-որ ներածական բան է։ Հիմա շաբաթական 4 նիստ 2 ժամանոց կամ 2 նիստ 4 ժամանոց։ Դա նույնն է, թե նույնը չի։ Ժամանակի արդյունավետ օգտագործման տեսանկյունից։ Դրան գումարում ուղղակի մեզ հենց բոլորի ստեղ գալու են արը, մի ժամ ես օրինակ իմ համար իսակորից, պետական ծառայությունով, բանով, թիկնապահներով ես հիմա ասում եմ ձեզ, եթե ձեզ մտահոգում է ողջամտության խնդիրը, հիմա 4 ժամ, 4 նիստ, 2 ժամանոց, 2 նիստ 4 ժամանոց, նույնն է։ Հիմա այդ շրջադերականը ինստրուկցիան չի կոպիտ ասում դատարանի։ Պարոն Քոչարյան, դա քննարկելու ենք, եթե կողմերը առաջարկել պայմանականորեն, որ ամիսի 3 նիստ անցկացնենք, բայց օրինակ կառավարության 11-ից մինչև 17:00 3 ընդմիջումով պայմանական, եթե մենք շարունակենք գործի քննությունը։ Դա ևս ողջամի առաջարկ կլինի եւ քննարկի դատարանի կողմից։ Հիմա դուք միանգամից դատարանը կողմերի դրական մենք ունենք գործի ողջամի ժամկետներ քննելու ավարտելու օրենսդրական Որոշում եք ես որպես աշխատանք եկամ այդ դատական։ Մասնավորապես համար հասկանալի է։ Յուրաքանչյուր անգամ կարծում եմ անհրաժեշտություն չկա, որ դատարանը հիշեցնի, որ կան պարտականություններ դատավարության մասնակիցների կողմից, որ պետք է պարտականությունները կատարեն։ Որքան այդ պարտականությունները այդ կարգավիճակը կրել է եւ ըստ այդմ պարտականությունները կատարելը ցանկալի չէ, այն դատարանը պետք է քննի, ծայր է քննություն, որ 3 հատորը պետք է ուսումնասիրի, համադրի եւ հաջորդ դատական նիստին համապատասխան որոշում կայացնի։ Դա ևս քննություն է, հասկացա։ Դատարանը գնա իր աշխատասենյակ համադրի, հաջորդ դատական նիստին գա եւ հրապարակի, ընդունում է կամ չի։ Եթե ընդունեց կամ եթե չընդունեց, համապատասխան փուլում կկայացնի համապատասխան որոշում։
Դատարանի նախորդ որոշումը առանձին փաստաթղթի ձևով տրամադրեց ինչի համար, որի պարտականությունը չուներ, որ տարամեկնաբանության տարանկալմունքի տեղի չտա։ Եթե դատարանը ընդունի պայմանականորեն, յուրաքանչյուր անգամ չկրկնենք եթե դատարանը պայմանականորեն ընդունի, մենք պետք է քրեական դատավորության օրենսգրքում սահմանված կարգով անցնենք հարցերի քննարկման, նախնական դատադասների ընթացքում սահմանված հարցերի քննարկման։ Հիմա այդ հարցերի քննարկման առաջի կետում նախագահ դատավորին բացառ կհայտնենք եւ գործը պայմանականորեն կմակագրվի, դատավորն ինքնաբացարկը կընդունի այլ դատավորի, դա եւս ընթացք է։ Եթե հաջորդ կետին ընդդատության հարց կքննարկվի, կորոշվի, որ դատարանը այս քրեական գործը պայմանականորեն պետք է քննի այլ մարզի այլ դատարան, դա եւս քննության ընթացք է։ Դրան հաջորդողը գալիս է քրեական հետապնդումը դատարեցնելու վարդը կարճելու հարցի քննարկումը։ Եթե լինեն համապատասխան միջնորդություններ, որոնք այդ պահին հնարավոր կլինի քննարկել, լուծել եւ համապատասխան որոշում կայացնել, կամ միջնորդությունը հետաձգել, դա եւս պարոն Քոչարյան, պետք է մենք քննենք, առաջարժվենք, որպեսզի հասկանանք, որ կետում դատարանը ինչ որոշում կկայացնի, ինչ որոշում կայացման համար բավարար թե ապացույցներ կլինեն, թե հիմքեր։ Ես ավելի մատչելի, սա պարտականություն։ Դուք հողում եք արել արհեստական բռնականության։ Հիմա ես էլ հողում անեմ։ Դուք նախկինում ես բազոնով չեմ ասում, շատ լավ։ Ուրախ եմ, որ դատարանը ընդհանրապես խնդիրներ է, որպեսզի դատարանը տանդրին ու դերթացել, ես նայեմ ողջունելի է։ Հիմա ես դիմել եմ արհեստական բռնականության հետևած հարցադրումով։ Հնարավոր է արդյոք առանց քրեական դատվացի մարդ ունենալ մեղադրելի կարգավիճակ։ Եվ արդյոք կա որևէ այս երկրագնդի վրա որևէ մի երկիր, որտեղ դա հնարավոր է, երկարներից մեկը։ Շատ երկար աշխատելուց հետո, ամբողջ այդ big data մշակելուց հետո, ինձ ասել են սա աբսուրդ է, սա անհնար է, եւ չկա աշխարհում որևէ մեկ երկիր, որտեղ դա հնարավոր է։ Ամենան դեպս եղած այս data-ի մեջ այդպիսի օրինակ արհեստական բանականությունը չի քթել։ Ես ասի լավ պատմական իմաստով է հիմա կարող է դա եղել օրինակ 50 տարի առաջ, 60, 70 վերջի 100 տարվա ընթացքում այդպիսի օրինակ չի հայտնաբերել։ Հասկանում հիմա եթե մենք ողջամտության բանով շարժվենք, այս դատականիստը չպիտի գա։ Ես դեռ գալիս եմ, որտեղ հասկացա, որ ոնց որ չես գալիս ասում եք ուսապում է, բայց ես գալիս եմ ամիշա բարիկան դրսևորելով, բայց ներքին համոզմունքս, իմ ներքին համոզմունքը, որ ինչ անում ենք աբսուրդի մեջ։ Ստիպված եմ անում, որտեղ կա դատավոր, կա քրթություն, կա դատախազ, որը գալիս ասում ստիպաներով վերում է, մեղադրանքներ է տալիս, բայց արհեստական բանականության պատասխանը դա է։ Եթե սխալ է այդ բանականությունը, խնդրում եմ մեկ օրինակ բերեք, վերջի 100 տարվա ընթացքում, որևէ մի երկրում, մոտ 200 երկրում, այսպիսի օրինակ։ Պարոն Քոչարյան, եթե արհեստական բանականությանը հարցնենք, որ եթե պայմանականորեն քրեական օրենսգրքի 166-րդ հոդվածի 2-րդ մասի 15-րդ կետը դիտավորության ծանր վնաս պատճառել, որ անզգուշությամբ առաջացել է մարդու հակասահմանադրական ճանաչվի, այդ դեպքում մեղադրյալի նկատմամբ այլ մեղադրանք փոփոխելու հնարավորություն կարող են ձեռել, չընձեռել։ Հիմա եթե պայմանականորեն արհեստական բանականությունը պատասխանի որ չէ, այդ անձը այլևս այդ պահից անբարդ է։ Դուք ո՞նց կմեկնաբանեք դա։ Տեսեք այլ մարմնական վնասվածքի հետ կապված օրինակ բերեցիք։ Այսինքն անձին դիտավորությամբ ծանր վնաս են պատճառում, որը անզգուշությամբ առաջացրել է մահ, որը պայմանականորեն սահմանադրական դատարանը մի օր հակասահմանադրական ճանաչել։ Տեսեք ուրիշ օրինակ են բերում։ Դա եւս կարող են լինել անձինք, որ ասեն աբսուրդ է։ Անձին դիտավորությամբ մարմնական վնասվածք է պատճառվել, ուրիշ օրինակ են բերում, որը հակասահմանադրական է ճանաչվել։ Հիմա ես ընդհանրապես նախագահ դատավոր ընդհանրապես արհեստական բանականությանը հարցերով է, որ այս ծավալի քրեական գործ եթե լինի, որքան ժամանակ է անհրաժեշտ, որպեսզի քննենք ավարտենք։ Արհեստական բանականությունը մեկ շաբաթյա գրաֆիկով 2.5 տարի է նշել։ Ամիսի 2 դատական նիստ անցկացնելու դեպքում 4-ից 6 տարի։ Ամիսը 1 դատական նիստ անցկացնելու դեպքում 6-ից 8 տարի, եթե բոլոր դատական նիստերը կայանան։ Իսկ օրենսդրական փոփոխությունների նախագիծը
կայանում էր հետևյալը, որ գործերը պետք է քննվեն եւ ավարտվեն 1 տարի Նախագիծը։ եթե նախագիծը, բայց գործող օրենսը գրքով քրեական դատավարության ողջամի ժամկետները սահմանված։ Ով ասում։ Դա ո՞րն է ողջամի ժամկետը։ Ողջամի ժամկետը գալիս է գործից ավարտից։ Հիմա գործից ավարտից ողջամի։ Դա ծավալում է գործը։ Պետք է ավելի հաճախ իստեր չէ նշանակվի, որպեսզի ավելի շուտ քննենք եւ հասկանանք։ Չէ, մի օր արտարացնում են թե մի փոքր տեղադրության գործը կարող է ողջամի ժամկետը 2 ամիս։ Այս կարգի գործի ողջամի ժամկետը կարող է 6 տարի, 5 տարի։